Ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը հոկտեմբերի 17-ին ընդունել է ՄԱԿ-ի պարենի համաշխարհային ծրագրի հայաստանյան գրասենյակի տնօրեն և ներկայացուցիչ Լեյլա Մելիուհին։ Նախարար Սարգսյանը նշանակման կապակցությամբ շնորհավորել է նրան և հույս հայտնել, որ նրա նշանակումը համագործակցության ընդլայնման խթան կհանդիսանա, ընդգրկելով նոր ուղղություններ։ Կարևորելով գրասենյակի հետ աղետների ռիսկի կառավարման ոլորտում ձևավորված արդյունավետ գործընկերությունը, Արփինե Սարգսյանը մատնանշել է համատեղ աշխատանքներն ու առաջիկա ծրագրերը։ Նախարարը ներկայացրել է աղետների ռիսկի կառավարման 2023-2030 թվականների ռազմավարությունը, 2023-2026 թվականների գործողությունների ծրագիրը և սահմանված գերակայությունները։ Գրասենյակի տնօրենը ներկայացրել է ՄԱԿ-ի պարենի համաշխարհային ծրագրի հնգամյա ռազմավարությունը, կարևորելով պարենային անվտանգության ապահովման և աղետներին դիմակայելու կարողությունների ամրապնդման ուղղությամբ կատարվող աշխատանքները։ Քննարկվել են նաև փրկարար ծառայության վերափոխման տեսլականի, ծառայողների կարողությունների զարգացման, ներքին գործերի նախարարության պետական ռեզերվների գրասենյակի գործառույթներին առնչվող հարցեր։ Կարևորվել է հանրային իրազեկումների միջոցով բնակչության պատրաստվածության մակարդակի բարձրացման անհրաժեշտությունը։ Այդ համատեքստում ընդգծվել է կրթական բաղադրիչի շրջանում դպրոցներում իրականացվող աշխատանքների և երիտասարդների պատրաստվածության կարևորությունը։